Արտակ ջան, եկել ես, մասնակցում ես միջոցառմանը, զինվորի հագուստ ես կրում։ Ինչ զգացողություն ունես այս պահին։ Ես ապրում եմ մեր ցավ, որովհետև զոհվել են մեր տղաները, մեր ընկերները։ Ես եկել եմ կատարելու եմ Ռաֆիկ Այվազյանի երգը, երգի հեղինակն է Աշոտ Զահանուշը։ Եվ շատ լավ երգ է։ Որտեղից ես եկել դու? Սպիտակից եմ եկել։ Քանի տարեկան ես? 11։ Մի փոքր կերգես հիմա իմ համար, մեր հեռուստադիտողի համար, մեր ունկնդրի համար, փոքր հատված։ Հերոս տղեր, գիտեմ հերու եք դուք, սեղորձե մայրերից, խոսեք տղեր, գիտ մի կանգամ արձագանքեք, թե կուս հերու հերվից, ինչ հավատ տղեք, որ մի կանգամ կգակ և կծնվեք, ձեր սուրբ մայրերից։